Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Չնայած այն հանգամանքին, որ իմ կոնտենտը հումորային է, այս թեմային չանդրադառնալ չէի կարող, քանի որ խոսքը վերաբերվում է երեխայի կյանքին և առողջությանը։ Փոքրիկ Յանայի մոտ Հայաստանում 2 տարի առաջ ախտորոշվել է լեյկեմիա։ Նա 2 տարի բուժում է ստացել, սակայն ցավոք հիվանդությունը կրկին գլուխ է բարձրացրել։ Բարի մարդկանց օգնությամբ հարազատներին հաջողվել է գումար հավաքել և Յանային դուրս տանել Հայաստանից։ Նա ներկայումս Գերմանիայում է, որտեղ արդեն 10 օրից ավել է գտնվում է բժիշկների հսկողության տակ հիվանդանոցում։ Հետազոտություններից հետո բժիշկները ընտանիքի անդամներին հայտնել են, որ Յանային անհրաժեշտ է քիմիաթերապիա, որին հաջորդելու է ոսկրածուծի փոխպատվաստումը։ Յանայի հայրը, մայրը և 4 տարեկան եղբայրը գտնվում են նրա հետ Գերմանիայում, որպեսզի աջակցեն նրան։ Ցավոք ֆինանսական բեռը շատ մեծ է, ընտանիքը գտնվում է ծայրահեղ ֆինանսական դժվարության մեջ։ Այս ընտանիքը կարիք ունի օգնության՝ սննդի, բնակարանի, տեղափոխման և այլ ամենօրյա ծախսերը հոգալու համար։ Մինչ Յանան պայքարում է իր կյանքի համար, ցանկացած աջակցություն, որքան էլ փոքր լինի, կարող է մեծ նշանակություն ունենալ այս ընտանիքի համար, այս ծանր ճանապարհին։ Սիրելի հետևորդներ, բարի մարդիկ, նրանք, ովքեր ցանկություն ունեն և կարող են աջակցել Յանային և Յանայի ընտանիքին, նրանց ընտանիքի կոնտակտային և բանկային տվյալները կարող եք գտնել տեսանյութի նկարագրության բաժնում։ Յանային և նրա ընտանիքին կարող ենք աջակցել նաև այս տեսանյութը տարածելով, քանի որ այս տեսանյութի տարածման դեպքում կարող են գտնվել ավելի շատ աջակիցներ։ Շնորհակալություն ձեր բարության և աջակցության համար։